Բարևձեզ, ես Վահրամ Սահակյանն եմ եւ ցանկանում եմ ձեր այս քաղաքացու օրվա արդիվ մի կարևոր բան ասել։ Կարևոր բան, եթե հանկարծ կհանդիպեք որևէ արվեստագետի, նկատի ունեմ դերասանի, երգչի, շոումենի, նկարիչի, երաժիշտի, հաղորդավարի, որը 5 տարի առաջ այս օրերին այդ դուխով գլխարկը դրած հելել ընկել էր փողոցները, մարդկանց կոչեր անում, հանում էր փողոց, հեղափոխություններ անում եւ այլ եւ այլ եւ այլն, եւ նա արվեստագետը նրան ասեք, որ Վահրամ Սահակյանն ասաց, ինչպես նաև կարող եք ասել. Այսքանը կարող եմ նաև ավելին ասել, ու հետաքրքիր է, այդ Զիթուլեկը, գիտեմ, որ իրենց անունները վաղուց արդեն մտել են հայոց պատմության մեջ, մտել են որպես ծախու, որպես դավաճանների հետ համագործակցող Զիթուլեկ։ Իրենք գիտեն, որ իրենք են 5000 երեխայի սպանել, իրենք գիտեն, որ իրենք են մեր հողերը հանձնել թշնամուն, իրենք գիտեն, որ ես էլ չեմ ուզում երկարացնել, համ այդ դեպս մի հատ էլ, եթե հանկարծ տեսնեք, ասեք, որ Վահրամ Սահակյանն ասեց, որ դուք Զիթուլեկ եք։